Գեներալ Մանվել Գրիգորյանի ամառանոցի պահեստում զինվորի բաժին մակագրությամբ սննդի հայտնաբերումից հետո Պաշտպանության նախարարությունն այժմ դադարեցրել է հատկացումները երկրապահ կամավորականների միությանը։ Այս մասին հայտնեց զինված ուժերի թիկունքի վարչության պարենային ծառայության պետը։ Գնդապետ Արա Մարկարյանն ասում է, իր պաշտոնավարման օրոք, այսինքն 2016-ից մինչև ԱԱՑ բացահայտումը, միությանը հատկացվել են իրեր, նաև սնունդ։ Թե ինչ չափականակի են եղել այդ հատկացումները, գնդապետը չմտաբերեց, բայց նշեց, զարմացած է ու չի հասկանում, թե ինչպես էին դրանք հայտնվել Գրիգորյանի տանը։ Ներկա պահին ոչ մի նյութական միջոց չենք հատկացնում, մինչև գործի նախաքննության ավարտը։ Այդ հատկացումը կարող էր նման ծավալների հասնել, ինչ մենք տեսանք ԱԱՑ բացահայտումների։ Անկեղծ ասած, ես չեմ պատկերացնում, որ նման ծավալների կարող էր հասնել, բայց հույս ունենք, որ իրոք, որ քննությունը ցույց կտա, էլի որտեղ է դա հայտնվել եւ այդ ծավալները որտեղ է կուտակվե։ Որտեղ դա բոլորիս հետարքիր է, ինչքան է դա որտեղ է հայտնվել նման քանակությունը։ Չխառնվելով իրավապահների աշխատանքին, գնդապետն ասում է, պարենային ապահովության ոլորտում խախտումների մասին բողոքներ ստանում են նաև իրենք։ Վերջերս նման մի դժգոհություն Սյունիքի զորամասերից մեկից էր եկել, ստուգել էին, պարզել, որ սննդամթերքի հատկացումները ժամանակին չեն եղել։ Արդյունքում մեղավորներին կարգապահական տույժի են ենթարկել։ Բայց սա առիթ չէ, որ ծնողները մտածեն, թե զինվորները քաղցած են մնում, վստահեցնում է Մարկարյանն ու հավելում. Զինված ուժերը ինքնաբավ է սննդի հարցում, այնպես որ տպավորություն թող չստեղծվի, թե զինվորը ընտանիքն է կերակրում։ Չափականակով հաստատված սննդամթերքը ամբողջովին դա հատկացում է զին ծառայողներին եւ ամբողջությամբ անձնակազմի կողմից դա յուրասում է, ինչ մնում է, որ ծնողների կողմից սննդամթերք ուղարկել կամ սննդամթերք տեղափոխել զորամասեր, ես կասեմ, որ դա հիմնականում վերաբերվում է նու տարբեր տեսակի սննդամթերքների, դա կարա ալնի քաղցրավենի, ես չեմ անում, կարա ալնի տարբեր տեսակի ինչ որ այլ սննդատեսակներ, որը որ զինված ուժերի ռացիոնում ներառված չի, խոսքը կարա գնա միայն նման սննդամթերքների մասին։ Իսկ միս մսի պահածո, ես չեմ անում, ձավարեղեն, տարբեր տեսակի բանջարեղեններ, նմանատիպ բաներ մենք չենք թույլատրում եւ չեն էլ ուղարկում ծնողների։ Թանապուր, մածուն, երեք տեսակի բուսական պահածոներ, քաղցրաբլիթ, իսկ սեզոնին լոլիկ, վարունգ ու նաև խնձոր։ Սրանք էլ զինված ուժերի ճաշացանկում 2018-ին նորամուծություններն են։ Փոփոխությունները համակարգում, սակայն, այսքանով չեն ավարտվում։ Պետությունը ուշադրության կենտրոնում է պահում նաև զինվորների հանդերձանքի խնդիրը։ Արդեն որոշվել է առաջնագծում հերթապահող ժամկետային զինծառայողներին 6 ամիսը 1 համազգեստ ու կոշիկ հատկացնելուց բացի կտրվի նաև 1 հատ նոր տոնական համազգեստ։ Հատուկ առիթների զինվորը պետք է ներկայանալի տեսք ունենա, ասում է թիկունքի վարչության իրային ծառայության պետը։ Ինչ որ տոնական հանդիսությունների, արձակուրդների եւ այլ, ասենք, հասարակության մեջ դուրս գալու համար ինքը ունենա մաքուր, կոկիկ, տոնական, դաշտային համազգեստ։ Այն որ համազգեստը լավը չէ, շուտ է մաշվում ու խամրում, գնդապետ Պապյանն այս դիտարկման արձագանքում է, բամբակյա իրերի օգտագործման ժամկետը սահմանափակ է։ Ինչ վերաբերում է ներքնաշորերի ու գուլպաների պակասին եւ կրկին տանից ուղարկելուն, ապա գնդապետն ասում է, սա շատ հաճախ զինվորների անձնական կմահաճույքի հետևանքն է, երբ օգտագործածը նորից կրել չեն ցանկանում։ Զինվորները փորձում են անընդհատ, իրենք տնից ուզում են բամբակյա գուլպաներ, տնից ուզում են շապիկներ, լվացածը մենք ուսումնասիրել ենք զինվորների հետ, անցնենք ասել նորից հարցազրույց, հիմնական մասը փորձում են ասել, որ լվացած շապիկները, մենք ընդհանուր լվացքեր լվացած շապիկները մենք չենք ուզում հագնել։ Այս բարդ խնդիրն էլ շուտով կլուծվի։ 450 միավոր լվացքի մեքենա է ձեռք բերվելու բանակի համար, իսկ յուրաքանչյուր զինծառայողի հատկացվելու է անհատական լվացքի պարկ։ Իսկ ահա զինվորական կոշիկների հարցով բանակում դեռ որակյալի փնտրտուքները չեն ավարտվել։ Ծառայության պետն ասում է, փորձել են տարբեր արտադրությունների, սակայն 3 ամսից ավելի ոչ մեկը չի ծառայել։ Հենա դունից Ռուսաստանի դաշնությունից են ուղարկել նմուշներ, որ փորձաշրջան ասելի, որ հետագայում արդեն փորձեն համագործակցեն, բայց եկեք տեսնենք, որ 3 ամիս հետո Մեղրիում, Արցախի Հանրապետությունում արդեն շահից դուրս են եկել։ Բայց առաջին հասկից շատ հոյակապ, շատ գեղեցիկ ռուսական բանակին համահունչ չթքավոր կոշիկներ են եղել։ Գնդապետը տեղեկացրեց, մինչև տարեվերջ հավանաբար հարցը կկարգավորվի։